Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, վեհապարտեր, կառավարության հարգելի անդամներ, պետական կառավարման համակարգի հարգելի ներկայացուցիչներ, հիմնական հարցը, որ ծագում է 2018-19 թվականների սահմանագծին հետևյալն է. Կարող ենք արդյոք մենք անել այն, ինչի մասին խոսում ենք? Այս հարցը իհարկե ունի մեկ պատասխան, և այդ պատասխանը դրական է, բայց այդ պատասխանին զուգահեռ գոյություն ունի պայման, գոյություն ունի պայմաններ. Այո, եթե մենք կարողանանք հավատալ մեր ուժին, իսկ որպեսզի մենք կարողանանք հավատալ մեր ուժին, անհրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք հավատալ մեր առաքելությանը. Մեր կառավարությունը առաքելության կառավարություն է, և մեր կառավարությունը պիտի կատարի իր առաքելությունը, որովհետև այդ առաքելությունը ձևակերպված է մեր ժողովրդի անցյալի և ապագայի նկատմամբ մեր ունեցած հավատի և վստահության վրա։ Այդ առաքելությունը ձևակերպված է այն ընկալման վրա, որ չի կարող ժողովուրդը, որը հազարամյա աղետների միջով է անցել, ահա այդ ժողովուրդը չի կարող պարտվել, որովհետև եթե դա լիներ պարտվող ժողովուրդ, այդ պարտվությունը վաղուց արդեն հասած պիտի լիներ, և հետևաբար հայ ժողովուրդը, հաղթող ժողովուրդը և հայ ժողովուրդը 2018 թվականին դա ապացուցեց, և մենք պետք է հասկանանք, որ այո, բոլոր այն խնդիրները, որոնք մենք ձևակերպում ենք, բոլոր այն առաջադրանքները, որ մեզ առաջադրում է մեր ժողովուրդը, այդ բոլոր խնդիրները լուծելի են, և մենք պարտավոր ենք լուծել այդ խնդիրները այն տարբերությամբ կամ այն հիմքի վրա, որ մենք բոլորս պետք է արձանագրենք և հասկանանք, որ այդ խնդիրների լուծումը գտնվում է այստեղ և այստեղ։ Եթե մենք կարողանանք հետևել այս բանաձևին, մենք միանշանակ մեր առաջ դրված բոլոր խնդիրները կլուծենք։ Եվ անցած 8 ամիսները ապացուցել են դա, որ մենք ունենք բավարար կամք, բավարար հետևողականություն, բավարար ուժ, բավարար ժողովրդական աջակցություն և բավարար հետևողականություն այս խնդիրները լուծելու համար։ Ես ուզում եմ բոլոր ներկաներին շնորհակալություն հայտնել այս ընթացքում իրենց կատարած աշխատանքի համար, և ուզում եմ մեզ շնորհավորել մեր կատարած համատեղ աշխատանքի համար։ Ճիշտ է, չեմ կարող ասել, թե մենք արել ենք այն ամենը, ինչ կցանկանայինք արդեն հասցրած լինել անել, բայց ես նաև չեմ կարող չասել, որ այս ընթացքում մենք արել ենք ամենակարևորը, մենք ապացուցել ենք, որ մենք ի վիճակի ենք լուծել մեր առաջ դրած խնդիրները, անկախ նրանից այդ խնդիրների լուծումը ում որքան է հավանական թվում։ Շնորհավորում եմ մեզ բոլորիս 2018 թվականի կապակցությամբ, և շնորհավորում եմ մեզ բոլորիս 2019 թվականի կապակցությամբ, և համոզված եմ, որ ինչպես 2018 թվականը կամ 2019 թվականը նույնպես լինելու է հաղթանակների տարի, բայց դրանք պետք է լինեն շատ ավելի մեծ, շատ ավելի ընդգրկուն և շատ ավելի ռազմավարական հաղթանակներ։ Շնորհավորում եմ ձեր բոլորի ընտանիքների, անդամների նոր տարին, բոլոր գերատեսչությունների, բոլոր աշխատողների նոր տարին, և մաղթում եմ մեզ հաջողություններ աշխատանքում և անձնական կյանքում։ Շնորհակալ եմ։